Armaviri Marzi, Parakar Hamayankn e verchin orerin, aystegh yurahatuk michazgayin antsudarts e. Spitak marmari poshin u khandakagortsakan gortsikneri zayne hacheli ashkhujutyun en berel hamayank. Ashkhari 8 yerkernerits zhamanats khandakagortsnern aystegh en, masnaktselu Ara Harutyunyani anvan khandakagortsutyan michazgayin hay-italakan paratonin. Gaghaparn u iragortsume itala hay haytni khandakagorts Vigen Avetisinn e. Zhamanakar zhamanak galis em Kandakelu. Eu voci mea în ies, ail în închidere, aș care tarbești să ai redit. Arten tăvof ciolost paraton na, te ran ca în armă, te scseți bani, șușiți, șuși paratonă, ai cozat asta în câteva caniți. Vor reavideți la vaguini talați candela gorsnerin și pașpanuțiun arțahi. Aparanum paratonă areți, tasnu câteva canin, heto mahitar se bastați. Cărta amaleriu mare țing mecanic tari. E prima aisor paracari umeng, paracari amai capetara nihelaverov. Tema ha avut un ne, e voci mea în aia asta nu mai lev ambohceaș harum. Pax armenica nu stai în vor meci ceana parunii ansnelu. E himchele de vețineți paracari amai cum amena meci patmuțul unețor, e amena meci anțial unețor, amai cneriți, pentru că avai riți mecum. Նշելով Փարակար համայնք ավելի քան 2000 տարվա պատմություն ունի եւ խորհրդանշական էր որ Պաքս Արմենիկան հայկական խաղաղությունը թեվացելու է դեռ շատ երկար ու իր խոսքը ասելու է դեռ շատ երկրներում քանի որ սա մարդկության համար կարևոր մի գաղափար էր հուսով եմ որ եւ վստահ եմ որ այս գաղափարը դեռ իր արդյունքները մարդկությանը երևս նաեւ հայերին ցույց կտա Ազգերին միավորող միակ լեզուն խաղաղությունն է, հենց այս գաղափարի շուրջ հավաքվել են արվեստագետներ աշխարի տարբեր երկրներից։ Ի նշան հայ-իտալական բարեկամության սիմպոզիումի շրջանակներում Իտալիայից սպիտակ մարմար է բերվել, իսկ Հայաստանից կարմիր տուֆ։ Ուզում էի, որ իտալական մարմարները գային Հայաստան, եւ 34 տոննա մարմար Կարարայի քաղաքապետարանը նվիրեց Երևանի որտեվ քուր քաղաքներ ենք եւ Երևանում մեր քանդակներից երկուսը կտեղադրվեն Երևանում օգոստոսի 5-ին փակման արարողությունն է որից հետո արդեն քանդակները կտեղադրենք իրենց վայրերում Մասիմո Լիպին Վիգեն Ավետիսի ընկերն ու Հայաստանում կազմակերպած քանդակագործության փառատոնների լավագույն բարեկամն է ասում է Հայաստան միշտ է մեծ ոգևորությամբ գալիս այս անգամ իր ստեղծագործությունը իտալական մարմարի վրա է գաղափարը համամարտկային հոգևոր միասնության խորհուրդն ունի Այս հատվածում պատկերում եմ Գրիգոր Լուսավոշին, առաքելական եկեղեցու գլխավոր սրբին։ Հակառակ կողմում Սուրբ Ֆրանչեսկոն է, կաթոլիկ եկեղեցու գլխավոր սուրբը։ Արևելյան արևմտյան քրիստոնեական աշխարհները իմ ստեղծագործության մեջ ճերագայթների ու արմատների միջոցով միանում են այս հատվածում, որտեղ Արերատի գագաթին Քրիստոսի խաչելության տեսարանն է ու հաղորդություն խորհրդանշող գավաթն է։ Արմավիրյան արևը մի փոքր դժվարացնում է վարպետների աշխատանքը, ասում են անհարմարությունն առաջին օրերին էր, հիմա արդեն սովորել են։ Ես Սանկտ Պետերբուրգից եմ եկել, ընկերս է հրավիրել, ազգությամբ վերացի, ասաց, որ այսպիսի հնարավորություն կա աշխատելու Հայաստանում այն էլ իտալական մարմարի վրա։ Իհարկե սիրով մասնակցում եմ, արևը սկզբում շատ էր ճնշում, հիմա արդեն սովորել եմ, փորձում եմ կեսօրվա ժամերին, երբ շատ շոգ է հանգստանալ։ Մուհամմադ Սազեշն Իրանից է, ազգությամբ հրեա, ապրում է Իտալիայում, բայց հատու համակրանք ունի հայկական արվեստի ու մշակույթի նկատմամբ։ Ես Բոլոնիայի համալսարանն եմ ավարտել, բայց ավարտելուց հետո միանգամից պետք է Հայաստան գայի, ավելի քան 30 տարի ուշացել եմ, հիմա Վիգենի միջոցով Հայաստանում եմ և երջանիկ եմ դրա համար։ 20 օր քանդակագործները կաշխատեն խաղաղությունը խորհրդանշող քանդակների վրա։ Վերջում դրանցից երկուսը կնվիրեն Երևան քաղաքին, ի նշանավորում են Երևանի և Կարարայի համագործակցության 50-ամյակի։ Մյուս քանդակները կզարդարեն Փարակար համայնքի զբոսայգին, որն այսու հետ կկոչվի խաղաղության պուրակ։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։